Մեծարգո պարոն նախագահ եւ տիկինզատլերե, տիկնայք եւ պարոնայք, մեծապես զգացված եմ բարեկամ Լատվիայում Հայաստանի պատվիրակության ու ցուցաբերած ջերմ ընդունելության համար։ Այսօր ես պաշտոնական այցով գտնվում եմ հյուրընկալ լատվիական հողում գործընկերոջս Լատվիայի նախագահ պարոն Զարգսյանի հրավերով։ Գրեթե 1 տարի առաջ էլ պատիվ եւ հաճույք ունեցանք Հայաստանում հյուրընկալելու Տեր եւ Տիկին Զարգսյաններին։ Հավատում եմ, որ նման բարձրաստիճան փոխայցելությունների պարբերականությունը լավագույնս է արտահայտում մեր երկրների միջև առկա քաղաքական երկխոսության եւ փոխվստահության բարձր մակարդակը։ Մեր երկրների միջև դիվանագիտական հարաբերություններն ունեն ոչ երկարատև 20-ամյա ժամանակագրություն, սակայն մեր ժողովուրդների միջև սերտ շփումների պատմությունը չի սահմանափակվում այդ կարճ հատվածով։ Դիվանագիտական հարաբերություններն ու մեր պետությունների միջև ընթացող աշխույժ քաղաքական երկխոսությունը գալիս են հաստատելու հայ եւ լատվիացի ժողովուրդների ազատ ու անկախ ապրելու դարավոր երազանքի իրականացումը եւ այդ իրողությունն աշրջելի դարձնելու գործում փոխադարձ աջակցությունը։ Պատմական զարգացումների բերումով հայերը հայտնի են որպես միջնորդներ արևելքի եւ արևմուտքի, հյուսիսի եւ հարավի միջև շփումներում։ Լատվիան չեր վրիպել հայ վաճառականների ուշադրությունից եւ հայ առևտրային կապիտալը 19-րդ դարի վերջից ի վեր ներկայություն էր հաստատել այս հյուրընկալ երկրում։ Այսօր Լատվիայում բնակվում, աշխատում եւ ստեղծագործում են ավելի քան 4000 հայեր, ովքեր ջանք ու եռան չեն խնայում հայ-լատվական մերձեցմանն շփումներին նպաստելու համար։ Լատվիա-հայ համայնքը, սակայն, մեր երկրները կապող բազմաթիվ թելերից մեկն է միայն։ Հայաստանն ու Լատվիան շատ առումներով նման երկրներ են։ Ի նկատի չունեմ միայն տարածքն ու բնակչության համադրելի լինելու հանգամանքը։ Հայաստանը եւս Լատվիայի պես ընտրել է զարգացման եվրոպական ուղին։ Մենք դավանում ենք միևնույն արժեքները, որոնք խարսված են ժողովրդավարության եւ մարդու իրավունքների պաշտպանության սկզբունքների վրա։ Բացի այդ, մեր երկրները հարուստ չեն բնական պաշարներով, ուստի է մենք պարտավոր ենք լինել ճկուն եւ աշխատասեր, մեր զարգացումը կապելով մարդկային կապիտալի, մարդկանց ստեղծագործ հնարավորությունների հետ։ Այս ամենին թերևս կարող ենք նաեւ գումարել մեր ընդհանուր անցյալը եւ կունենանք այն իրական պատկերը, որ մեզ համատեղ առաջ շարժվելու ամուր հիմքեր է տալիս։ Մենք պետք է ջանք ու եռան չխնայենք մեր երկու ժողովուրդների ուղղակի շփումները խրախուսելու, ինչպես նաև երկկողմ հարաբերությունների քաղաքական, տնտեսական, մշակութային եւ մի շարք այլ բաղադրիչները բովանդակալից դառնելու ուղղությամբ։ Ես անձամբ շատ ջերմ տպավորություն եմ պահպանել երիտասարդ տարիներին Լատվիա կատարած իմ այցելություններից։ Դոմյան տաճարը, Ռիգայի հին քաղաքի գեղեցիկ ճարտարապետությունը, մարդկանց սիրալի ու բարյացակամ վերաբերմունքը եւ վերջապես խոր արմատացած եվրոպական պատկանելությունը դրոշմվել են ոչ միայն իմ, այլև շատ հայ այցելուների հիշողությունում։ Ուրախությամբ պետք է նշեմ, որ հետագայում արդեն անկախության տարիներին, երբ ես Ռիգա այցելեցի որպես անկախ Հայաստանի պաշտպանության նախարար, համոզվեցի, որ ձեր հրաշալի մայրաքաղաքը տարեստարի ավելի ու ավելի է գեղեցկանում։ Միմյանց մշակույթի, արվեստի եւ գրականության հանդեպ մեր ժողովուրդների հետաքրությունը հարուստ պատմություն ունի։ Լատվիացի ժողովրդի մեծ զավակ եւ հայ ժողովրդի լավ բարեկամ Մարիս Չակլայսի թարգմանությունների շնորհիվ Լատվիայի հասարակությունը կարողացավ ճանաչել հայ գրականությունը։ Ուրախ եմ, որ մեր մշակույթի նախարարությունները կարողացել են ըստ արժանավույն գնահատել այս փոխառնչությունները եւ այսօր վերակենդանացնում են լավագույն ավանդույթները, նպաստելով մշակութային շփումների աշխուժացմանը։ Հարգարժան պարոն նախագահ, Լատվիայի հետ հարաբերությունները կառուցելիս հաշվի ենք առնում ոչ միայն համատեղ անցյալը, այլև մեր համատեղ ապագան։ Այսօր Լատվիան մեզ համար ոչ միայն բարեկամ է, այլև կարևոր գործընկեր Հայաստան-Եվրամիություն համագործակցության շրջանակներում։
Հայաստանը հաստատակամ է եվրոպական միության հետ հարաբերությունները խորացնելու իր հանձնառությանը եւ այդ տեսանկյունից էապես արժևորում է Լատվիայի աջակցությունը եւ պատրաստակամությունը սատարկանգնելու եվրոպական մեծ ընտանիքին Հայաստանի մերձեսման ջանքերին։ Ընդ որում մենք Լատվիան դիտում ենք որպես Հայաստանին եւ Եվրամիությանը կապող ոչ միայն քաղաքական, այլև կարևոր տնտեսական օղակ։ Տիկնայք եւ Վարունայք, դեպի ապագան ուղղված այս շեշտադրությամբ խնդրում եմ ինձ հետ բաժակ բարձրացնել ի պատիվ հյուրընկալ տանտերերի Լատվիայի նախագահ պարոն Վալդիս Զատլերսի եւ տիկին Լիլիտա Զատլերսի Հայաստանի եւ Լատվիայի ժողովուրդների պայծառապագայի եւ հայ-լատվիական բարեկամության։